Մեր իրավագիտությունը, Հայաստանում իրավագիտությունը բաժանում եմ երկու խոշոր ժամանակաշրջանի։ Մինչև դատավոր Բորիս Բախշյանի կալանավորումը եւ այդ դատավորի կալանավորումից հետո։ Այդ դատավորի կալանավորմամբ ավարտվեց Հայաստանում ոչ թե դատաիրավական համակարգի, ոչ, իրավագիտության ամբողջ համակարգը ուղղակի փլուզվեց։ Դուք կարող խորքայինը չհասկանաք, ինչ եմ ես դա այդպես ասում, ինչ կապ ունի դատավոր կալանավորեցին, ինչ կապ ունի ենթադրենք իրավագիտության հետ։ Դե կապը որն է, որ այն ինչ որ ես ձեզ բացատրում եմ եւ բացատրել եմ, ես այլևս դրան չեմ հավատում իմ բացատրածին, որովհետեւ այն իմ տեսական դատողությունները, որ ես ներկայացրել եմ, այլևս դրանք չեն կարող մոտավորապես շանս ունենալ դառնալ իրականություն։ Են իրավունքի, իրավանկալման, ես չգիտեմ, բարձր կատեգորիաները, որ մենք երկար տարիների այդ խոսել ենք, դա այլևս իրականություն չի դառնում, որովհետև այդ մեր խոսացած դոկտրինալ գաղափարները իրականություն են դառնում դատական նիստերի դահլիճում։ Իսկ այսօր դատական նիստերի դահլիճում ակնկալել, որ դատավորը կարողանա իրականացնել այն իրավունքից բխող արդարադատություն, դա առնվազն միամտություն է իմ պատկերացմամբ։ Համար մեր մասնագիտության հեռանկարը ես շատ մշուշոտ եմ տեսնում, դա ողբերգություն է, դա խնդալու բան չի։ Դուք պատմել դասախոսը խոստովանում է, ես որ իմ մասնագիտությանը մեծ տեղ եմ տալիս, իմ մասնագիտությունը շատ եմ սիրում եւ հավատում էի նրան, ինչին որ ես գրում էի, ես այսօր կամ ձեզ ներկայացնում եմ, ես այսօր դա ասում եմ ենք։